Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրի հերթական թողարկումը Փարիզի Ալմատային հռչակագրի իրավական ուժ ունի Արմենակ Աբրահամյան։ Հայրը դեմ իրականացված ցեղասպանության ժամանակակրություն։ Դերասան Չո Մանգանյանը պատմած է 2015-ի հատկությունները վերաբերած նախնիների եւ հայկական արմատներու մասին։ Փակունք շանագետ օրինակիլ հայրը դեմ իրականացված ցեղասպանության իրականացած թուրքիոն կմասնակցի 1000-ի ցեղասպանության գործին։ Համիդյան վարչապետը ցեղասպանության շահման հիմնական թեզերու հիմնադիր մաս 4-րդ 9-րդ թային թվագրող տարաներու խումբը միջնադարյան Հայաստանի մեջ ալքիմիայի հակասպանաբացուց։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան հարցազրույց է տված Վեսրամնյա TV-ի թղթակցին։ Հարցազրույցի ընթացքում Արմենակ Աբրահամյան խոսած է արցախցիների իրավունքներու, բնիկության եւ Արևմտյան Հայաստանի մարդահրավերներու մասին։ Արմենակ Աբրահամյանի ծավալած գործունեության մասին խոսելիս նշած է, որ հիմնական խնդիրը կհամարի բոլոր առումներով պաշտպանել բնիկ հայազգին իրավունքները։ Հարցին թե ինչ կնշանակել այդ բնիկ, Արմենակ Աբրահամյանը ասա, որ հիմնական ոլորտները մարդու իրավունքներն են, ներառյալ Արևմտյան Հայաստանի մեջ հայոց դեմոկրատիայի ցեղասպանության հարցը, ինչպես նաեւ բնիկ հայազգի մշակույթի լեզվի մնդավոր սեփականության պաշտպանության արդյունավետ հարցը։ Խոսելով Ալմատային հռչակագրին Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահան եւս մեկ անգամ ընդգծեց, որ ԱԲՀ ստեղծման վերաբերյալ փաստաթուղթերը ներառյալ 1991 թվական 21 դեկտեմբեր Ալմատային հռչակագիրը միջազգային իրավունքի դեսանկյունն է, որևէ կերպ չեն կնաթիթվել որպես համաձայնություն առ այն, որ որոշ դարաշրջանը ադրբեջանական են։ Հարցազրույցն արկայվեցնեմ Նյութիվի YouTube-յան էջին վրա։ 03 մարտ Ռուսաստանի հրաստաց բոլշևիկյան կառավարությունը Փեսիդովսկի մեդաշին գնքեց հակաանտանտյան պետություններով Գերմանիա, Ավստրո-Հունգարիա, Բուլղարիա ու Թուրքիա հետ, որով փաստորեն Թուրքիա գավ անտանտային եւ Մերձեցավի նախկին հակառակորդներու հետ։ Գնքելով աս պայմանագիրը կողմերը համաձայնության եկան հարցին շուշ, որ այս Սուեդանոս միջև դադարեցվեն պատերազմական գործողությունները եւ Ռուսաստանը գաբահովերի զորքերը Թուրքիայում արևմտյան Հայաստան են, մասնավորապես Կարսի, Արդահանի եւ Փաթումի մարզերեն։ Աս պայմանագիրը 2018-ի 08 նոյեմբերի փոշիվուկների կողմն ընդունված խաղաղության մասին թեկետի դրամաբանական շարունակություն էր։ Փրեսիդովսկին պայմանագիրը, որը կողմ չեն հանդիսանալ Արևմտյան Հայաստանի հայերը ցաներ վիճակի մեջ դրեց Կովկասյան ճակատի շրջանները ապրող հայ ազգապնակչությանը։ Հոդվածի շարունակությունը կնարկարթարվեց Միաթիվի ինգայքը։ Դերասան Ջո Մանգալյան ամերիկյան հերոստալիքին եթեր հայկական պատմության ամիս նախագծին շրջանակը պատմած է հայ ու դեմ իրականացված ցեղասպանության վերաբերած նախկիներու եւ իր արմատներու մասին ընդգծելով, որ մայրական կողմեն հայ է։ Մայրս հայ է, միշտ հայկական ուտելիքներ կպատրաստեր, որոնք մանկութեն է գերած եմ ու միջև հիմա շատ գսիրեմ, ասաց է դերասանը։ Ըստ Մանգալյայի մեծանալուն զուգահեռ ինքը կծանոթանա նաեւ արմատներու եւ շատ դպավորված այդ ժառանգությամբ։ Դերասանի մեծ տատը Թավրիզը մազապուրց է եղած հայ ու դեմ իրականացված ցեղասպանության է։ Ես կցանկանա այդ պատմության ծանոթանալ քան դերատոր մասին իմացողները ողջ էին եւ ատինձի հաջողված է, պատմած է Մանգալյան։ Արդյունք այն բացահայտած է, որ 15-ի թուրքերը սպանած է Մեստադին Ամուստոն եւ 7 երեխաներին վերջոգին հայտնված Էջանբարի մեջ, վերջո Թավրիզին ու Սիրարփին հայտնված են Ամերիկայի Միացյալ Նահանգներում Մասաչուսեթս նահանգին մեջ։ Հիշեցնում որ նախորդ տարի Մանգալյանը հարցազրույցներ մեկինի մեջ մանրամասն պատմած էր նախատատի պատմությունը։ Ես վերապրածներ ու ժառանգ եմ, ածանրը ասաց էր Տերասանը։ Փակվում էր 01 մայիս փածված Արևմտյան Ադրբեջանի հերոստատեսությունը շենք համանուն համայնքին մեջ։ Փակվի բնազատող իշխանությունը գշանակել գլորինակել Արևմտյան Հայաստանի քաղաքապարները պատմությունը։ Համայնքի պատգամավոր Ազիզ Ալքերբերին հայ դարաձե որ անոնգը պայքարին բնի քողեր ադրբեջանցներու խաղաղ եւ անվտանգ վերաթարցին ապահովման համար։ 2018-ի 27 մայիս պետությունը ռչակված Ադրբեջանը գխոսի փնուկության մասին նշին, որ եթե դալ փնիկ դարածք ամենևին ինչի գտնվեր Հայաստանի դարածքին մեջ, անկը գտնվի Բարսկաստանի մեջ։ Տեղին ադրբեջանցներն իշեցնեն, որ բարսկական Ադրբեջանի եզրը 2018-ին դառնա ռուսական գործության դրոման հետևանքով հարված ժողովրդավարական իսլամատավան պետության պաշտոնական անվանում։ Մինչ այդ Ադրբեջանի եզրը բացառապես կվերաբերվեր Շահագանյանի պատմական երկրամասին։ Հոշոտված նշանակությունը կնակատարվեց Միաթիվի ինգայքը։ Թուրքիա ունիականացած է հայ ու դեմ իրականացված ցեղասպանությունը գժխտի հատ փաստը, որ շատ է մասնակցի 1000-ին հատվածը տեղի ունեցած ցեղասպանության գործին, որը հարուցված է հարատություն միջազգային թաթանի մեջ Իսրայելին թեմ հարավային Աֆրիկային հայցին հիման վրա։ Թուրքիա արտգոսնախարար Հաքան Ֆիդան հույսի հայտնած, որ այս նեկյալի շնորհիվ միջազգային թաթանի մեջ գործընթացը կգնաճի ճիշտ ուղությամբ։ Ըստ թուրքական ռազմամիջոցների Ֆիդան շատ է, որ թաթական գործընթացի միանալու Թուրքիա ջանքերը տևական ժամանակ է, որ գշարունակվին, ամենալաց է, որ անկանշուտով կավարտե գործընթացի մասնակցելու իրավական ընթացակարգը։ Ֆիդան նշած է, որ Թուրքիան կշարունակի համագործակցել բոլոր բարեկամ եւ թաշնագից պետություններու հետ աս հարցի մեջ հետագա քայլերու հնարավոր գործընթացի նոր երկներու միանալու ուղղությամբ։ Բնազավթող Թուրքիոն ձուր հայլեներով թակավորությունը, որ ուղեկավարներն այլովդ հայլեներու մեջ կհրջվին իրեն իրենցով եւ գոչ կնային այլոց արփին նման ծուր հայլեներու աշխարհին մեջ։
Ժխտման օրինակը կբացահայտի 2011 թվականի Իտալիա արտաքին գործերի նախարարության Արևելյան Հայաստանի ազգային արխիվին փոխանցված օդալեզու և թերևս ամբողջովին չուսումնասիրված փաստաթուղթերի փաթեթն ընթերցելիս։ Հայաստանի ազգային արխիվի մեջ բախվող գրությունները այս փաթեթի մեջ կհանդիպի Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարին ուղված թիվաբդաշ 4 նամակը, որի մեջ բրիտանացի դիվանագետ Ֆրենսիս Քիլերֆորդ 1957 թվականի գիտական ծառայության իրացած Ռոմի մեջ Բրիտանիայի արտաքին գործոստ նախարար Ջոն Վոթհաուս Քիմպերին ուղված 1984 թվական 07 դեկտեմբեր քաղաքնամակը նամակին մեջ կնշե, որոնց բարձր դրան դերությունն առաջարկող հանձնաժողովը պետք է հետաքննի, ոչ թե հայրենի իրագործած ապահովությունները, այլ հայրեն գազնված ավազակախումբերի ու գործողությունները։ Շրջակայական քաղաքականության ամենախորը մարանք ձևեր մեկնել է կատարված փորձությունները վերափոխել դակնության իրականացնելու մեղավորներում փնտրիլը։ Հոդվածի նշանակությունը կնակատարվեց ամյաթիվին գայքը։ 9-րդ դարին թվագրվող եւ ալքիմիայի վերապերող տարաների խումբը հայտնաբերված է թվինի տարածքի մեջ տարբեր դարաներն արված բեղումներ ու արդյունքը։ Անցուց կուտավոր միջնադարյան Հայաստանի մեջ ալքիմիայի զարգացման հնարավորությունը տված մասնակիցները բյուրեղացնել եւ ստանալ քիմիական տարբեր նյութեր։ Միջնադարյան Հայաստանի մեջ ալքիմիական հնարավորություն կուտար մասնակիցներին բյուրեղացնել քոլոշի ասին նստեցնել եւ ստանալ տարբեր քիմիական նյութերը։ Հնագիտական աշխատանքներով արդյունքի մեջ հայտնաբերված ալքիմիայի վերապերող բազմաթիվ առարկաներ, որոնց մասին նկարագրություններ կան միջնադարյան բազմաթիվ ճարակիներու մեջ։ Միջնադարյան Հայաստանի մեջ ավելի լայն տարածում են ունեցած ավելի փոքր չափի անոթները, որոնց կիրառության հետ կապված կան քանի մը մոդեցումներ։ Առաջին ադոնք նեղբերաններով անոթներու սրվակներու մեջ տարբեր նյութերը լցնելն է, երկրորդը արդեն զանազան առարկաների նյութերը քաշելն է։ Օրինակ փշկության մեջ ադոնք օգտագործած են իրաքեն արյուն վերցնելու համար։ Այսօրվան համար այսքանը, զլուր ավարտին կոնկոնդինգ մուշի եգիր պապական երգը Հաղասի Սպիրյանին կատարմամբ, մացեք, բարյավ։